Baksi, ուրեմն Իդիալ։ Փոխարինեք Զենինկա Սան Baksi Eco 4S կեն ժամանակակից կացայով։ Մանրամասները Իդիալ System Gateway-ն։ Նիկոլ Փաշինյանի ուղղությամբ շենքի 9-րդ հարկից խնձոր նետած տարեց տղամարդը արգելանքից ազատ է արձակվել, սակայն կշարունակի հետապնդման ենթարկվել։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ նրան մեղադրանք է ներկայացվել, խափանման միջոց ընտրվել, բացակայելու արգելքը, անձն արգելանքից ազատ է արձակվել։ Հիշեցնենք, որ դեպքը գրանցվել է Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում, 9-րդ հարկի բնակիչ 71-ամյա Ալբերտ Արստամյանը, տեսնելով Փաշինյանին, տանից վերցրել է խնձորն ու նետել նրա ուղությամբ, տղամարդը ձերբակալվել էր խուլիգանության կասկածանքով։ Օգոստոսի 25-ին Գեղարքունիքի մարզում ծեծի է ենթարկվել Ներքին գործերի նախարարության ոստիկանության բարեկային ծառայության Արագածոտնի մարզի գումարտակի հրամանատար Արտյոմ Սահակյանը։ Վերջինս գտնվելիս է եղել արձակուրդում ու Սևանի լողափերից մեկում ընտանիքի հետ հանգստանալիս է եղել, երբ նկատել է, որ մի խումբ անձին կանհարգալից վերաբերմունք են ցուցաբերում հասարակության նկատմամբ, բարձրաձայն հայհոյանքներ են հնչեցնում և Սահակյանը հորդորել է նրանց դադարեցնել նման անհարգալից պահվածքը, ինչը դուր չի եկել նրանց ու հարցակվել և ծեծի են ենթարկել նրան։ Վերջինս նաև կոտրված է ստացել ու տեղափոխվել Սևան բժշկական կենտրոն, այնուհետև Երևանի հիվանդանոցներից մեկը։ Օգոստոսի 29 ժամը 20:45-ին Իջևանի բաժին են զանգահարել Իջևան բժշկական կենտրոնից և հայտնել, որ դանակահարված վիճակում իրենց երկու քաղաքացի է դիմել բուժօգնության, իսկ ժամը 21:30-ի սահմաններում Իջևան բժշկական կենտրոնից կրկին հայտնել են, որ բուժօգնության է դիմել Տավուշի մարզի բնակիչ 37-ամյա Ռոմանը ու մոտ որոշվել է պարանոցի ձախ կեսի պատրված վերք մարմնական վնասվածք, իսկ ժամը 23:50-ի սահմաններում կենտրոնը տեղափոխվել Տավուշի մարզի բնակիչ 25-ամյա Կարենը։ Ոստիկանները պարզել են, որ նույն որը Կարենը եւ Ռոմանը Տավուշի մարզի բնակիչներ 24-ամյա Վահագնը եւ 48-ամյա Միհիրանը Արցախյան փողոցում գտնվող Տավուշի մարզի բնակիչ 41-ամյա Մելիքին պատկանող ավտոպահեստամասերի խանութ սրահի դիմաց Տավուշի մարզի բնակիչ 28-ամյա Մանեի անձի շուրջ առաջացած վիճաբանության ժամանակ նրանց է մոտեցել Տավուշի մարզի բնակիչ 27-ամյա Սերգեյը դանակով հարվածել Ռոմանին եւ Կարենին պատճառելով մարմնական վնասվածքներ։ Ավարտվել է հանցավոր կազմակերպություն ստեղծելու ղեկավարելու թմրամիջոցների ապօրինի շրջանառության թմրամիջոցներ, խիստ ներգործող նյութեր, պարունակող բույսեր աճեցնելու փողերի լվացման դեպքի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը։ Հիմնավորվել է, որ Ռուսաստանի 38-ամյա քաղաքացին Telegram հավելվածում առկա առցանց խանութ հարթակի միջոցով զբաղվել է թմրամիջոցների ապօրինի շրջանառությամբ, այն առավելապես ընդլայնելու և նոր առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցների ապօրինի շրջանառությամբ զբաղվելու դիտավորությամբ ստեղծել է կազմակերպություն բաց խումբ հանցավոր կազմակերպություն, դրա կազմում ներգրավելով Կորեայի քաղաքացու, ինչպես նաև իր մտերմուհիներին, Հայաստանի 25-ամյա և 19-ամյա քաղաքացիների և ղեկավարել այն։ Այնուհետև մշակելով հանցավոր ծրագրեր, խմբի անդամների միջև կատարել է դերաբաշխում, նրանց տվել հանձնարարություններ, իրականացրել հանցավոր ճանապարհով ստացված ֆինանսական միջոցների կառավարում, վերահսկում և բաշխում։ Նա իրեն պատկանով կրիպտոհաշիվներից կրիպտոարժույթ է փոխանակել կրիպտոարժույթի փոխանակում իրականացնող ԱԶ-ի էլեկտրոնային կրիպտոդրամա բանակին, վերջինս 133 անգամ կրիպտո արժույթը փոխարինելով դրամի ընդհանուր 9,151,000 դրամ գումարը, ինչպես նաև թմրանյութի վաճառքից ստացված այլ գումարները փոխանցել է Իդրամ դրամապանակին, խմբի անդամներին մեղադրանք է առաջադրվել խափանման միջոց կիրառվել կանանավորումը։ Օգոստոսի 21-ին ժամը 1:25-ի սահմաններում կենտրոնականի բաժին է զանգահարել Արթուրը և հայտնել, որ երեք կասկածելի օտարեր գրացիներ փորձում են գործարք կատարել շենքի վճարային տերմինալի միջոցով, իսկ քիչ հետո կրկին զանգահարել են և հավելել, որ կոտրել են Թումանյան փողոցի 32 հասցեում գործող Հայեկոնոմ բանկի տերմինալն ու գողություն կատարել։ Ժամը 6:45-ի սահմաններում Պարեկները Սայատնովայի պողոտայի և Աբովյան փողոցի Խաչմերուկից գողություն կատարելու հիմնավոր կասկածով ձերբակալել և բաժին են տեղափոխել 25-ամյա Արթուրին։ Ժամը 8:05-ին Երևանի բնակիչ 41-ամյա Արայիկը դիմել է ոստիկանություն և հայտնել, որ երեք անհայտ անձին փորձել են կոտրել Թումանյան փողոցի 32 հասցեում գտնվող Հայեկոնոմ բանկի տերմինալը, սակայն իրենց կամքից անկախ հանգամանքներում հանցագործությունն ավարտին չեն հասցրել, որից հետո ժամը 6:30-ին նշված քաղաքացիներից երկուսը հետ վերադառնալով Թումանյան փողոց բացելով գողացել են 5 դրամապահոց։
Օգոստոսի 16-ին ժամը 11:10-ի սահմաններում Մարտունու բաժինը զանգահարել Լուսինեն եւ հայտնել, որ Պաշտպանյալ Գեղարքունիքի մարզի բնակիչ 47-ամյա Արտակի Պարտքատերը վերջինիս կողմից շահագործվող Ford Magnish-ի ավտոմեքենան Մարտունի քաղաքի Ադանա ռեստորանի մոտից բոլորի աչքի առաջ հափշտակել է։ Պարզել է, որ Արտակը 2023 թվականի հոկտեմբերից մինչև հուլիս ամիսն ընկած ժամանակահատվածում Գեղարքունիքի մարզի բնակիչ 43-ամյա Արմենին պատկանող Մարտունի քաղաքի Երևանյան փողոցի 26/43 հասցե գտնվող ոսկեդար ոսկու սրահից պարտքով վերցրել է 808,000 դրամի ոսկեզարդեր ու չկարողանալով այն վերադարձնել օգոստոսի 10-ին գնացել է Մարտունի քաղաքի Ադանա Հարսանյանց սրահ, որտեղ որոշ ժամանակ մնալուց հետո դուրս է եկել ու նկատել, որ ավտոմեքենան, որտեղ ինքը կանել է, տեղում չէ, այն տարել են։ Օգոստոսի 25-ին ժամը 00:05-ի սահմաններում Երևանի Խանջյան փողոցից դեպի Հերացի փողոց տանող ավտոճանապարհին բախվել են Կոտայքի մարզի բնակիչ 27-ամյա Արմեն Հայրապետյանի վարած Զիլ Մագնիշի եւ Շիրակի մարզի բնակիչ 21-ամյա Նարեկ Մշեցյանի վարած Opel Magnish-ի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով Opel-ի վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց, Շիրակի մարզի բնակիչ 17-ամյա Վահագն Հարությունյանը տեղում մահացել։ Բախման հետևանքով Զիլը հայտնվել է բետոնե պաշտպանիչ պատի վրա, իսկ Opel-ը վերածվել մետաղաջ Ջարդունի։ Օգոստոսի 25-ին ժամը 8:50-ի սահմաններում անհայտ Մագնիշի եւ Համարանիշի ավտոմեքենան Երևանի Մանանդյան փողոցում Շենգավիթ բժշկական կենտրոնի հարևանությամբ վրաերթի է ենթարկել կին հետիոտնին, նրան թողել անօգնական, հեռացել վրաերթի վայրից։ Վրաերթի ենթարկվածը տեղում մահացել է։ Ոստիկաններն ու պարեկները դեպքի վայրից մոտ 1 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Նիզամի փողոցում հայտնաբերում են Chevrolet Magnish-ի ավտոմեքենա, որի առջևի հատվածն ու դիմապակին ամբողջությամբ վնասված էին։ Պարեկները պարզել են, որ մահացածը Երևանի բնակիչ 69-ամյա Ռաքսյանեն, իսկ վրաերթ կատարած վարորդը Երևանի բնակիչ 20-ամյա Ասատուրը։ Օգոստոսի 23-ին ժամը 19:10-ի սահմաններում Արզնու խճուղում բախվել են BMW-ն, GAZ-2410-ը եւ Նոր Հաչնի ամբուլատոր կենտրոնում հաշվառված շտապօգնության ավտոմեքենան։ Վթարի հետևանքով 1 հոգի տեղափոխվել է բժշկական կենտրոն։ Օգոստոսի 24-ին ժամը 12:40-ի սահմաններում Մարտունի Վարդանես ավտոճանապարհի 10-րդ կիլոմետր հատվածում բախվել են Գեղարքունիքի մարզի բնակիչ 57-ամյա Ալբերտի վարած GAZ-21 Մագնիշի եւ Կոտայքի մարզի բնակիչ 51-ամյա Ռաֆայելի վարած Toyota Magnish-ի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով Ալբերտը, Ռաֆայելը եւ նրա ուղևորները, Կոտայքի մարզի բնակիչներ 35-ամյա Վլադիմիրը, 24-ամյա Կարոլինան, 48-ամյա Դեղծանիկը, Գեղարքունիքի մարզի բնակիչ 40-ամյա Արսենը տեղափոխվել են բժշկական կենտրոն։ Օգոստոսի 25-ին ժամը 21:37-ին ահազանգ է ստացվել, որ Երևանի Իղափանցյան փողոցում քամուց կիսակառույց շինության պատը փլուզվել ու ընկել է ավտոմեքենայի վրա։ Ավտոմեքենայում քաղաքացի է եղել։ Պարզվել է, որ կիսակառույց շինության պատը փլուզվել է Mitsubishi Magnish-ի ավտոմեքենայի վրա։ Փրկարարներն ավտոմեքենայում հայտնաբերել են տղամարդու դի։ Օգոստոսի 24-ին ժամը 7-ի սահմաններում 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ է ստացվել, որ Արագածոտնի մարզի վարչական տարածքում Արզնի Շամիրամ ջրատարում հայտնաբերվել է դի, փրկարարները դուրս են բերել կնոջ դի։ Դեպքի փաստով քնչական վարչությունում սպանություն հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Օգոստոսի 24-ին ժամը 18:55-ի սահմաններում Սևանի բաժին օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Սևանալճում քաղաքացի է ջրահեղձ եղել։ Պարզվել է, որ մահացածը Գեղարքունիքի մարզի բնակիչ 69-ամյա Էդիկն է, ով ժամը 18:30-ի սահմաններում Սևանալճի Նասոյի Սակո կոչվող լողափում ափից մոտ 10 մետր հեռավորության վրա լողալիս ջրահեղձ է եղել, որից հետո քաղաքացիները նրան դուրս են բերել։ Օգոստոսի 25-ին ժամը 9:32-ին տեղեկություն է ստացվել, որ Սասունի գյուղում քաղաքացին էլեկտրականության վրա հոսանքահարվել է, փրկարարները նրա դին իջեցրել են եւ տեղափոխել շտապօգնության ավտոմեքենա։ Օգոստոսի 23-ին ժամը 23:45-ի սահմաններում 911 ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն ահազանգ է ստացվել, որ Վանաձոր Շալավերդի ավտոճանապարհին ավտոմեքենա է այրվում։ Հրշեջները պարզել են, որ հրդեհը բռնկվել է Volvo Magnish-ի բեռնատարում, այրվել են խցիկն ու դիմացի ավադողերը։ Հրդեհի հետևանքով բարեբախտաբար տուժածներ չկան։ Օգոստոսի 23-ին ժամը 19:25-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Մեծամոր Զարթունք ճանապարհին ավտոմեքենա է այրվում։ Հրշեջները մարել են կրակը, հրդեհի հետևանքով երկու հոգի տեղափոխվել է բժշկական կենտրոն, մոխրակույտի է վերածվել Hyundai Elantra Magnish-ի ավտոմեքենան։ Օգոստոսի 24-ին ժամը 6:40-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ Նուրնուս գյուղի 3-րդ փողոցի 9-րդ փակուղում տուն է այրվում։ Հրշեջփրկարարական ջոկատից մեկ մարտական հաշվարկ է մեկնել, դեպքի վայր այրվել է Ռիպսմեին պատկանող տան 2-րդ հարկի սենյակի փայտե հատակից մոտ 2 քառակուսի մետր տարածք։
Օգոստոսի 24-ին ժամը 11:23-ին տեղեկություն է ստացվել, որ Այնթափ գյուղի 13-րդ փողոցի վերջնամասում գտնվող պահեստային հատվածում հրդեհ է բռնկվել։ Հրշեջփրկարարները պարզել են, հրդեհ է բռնկվել Երևան-Մեղրի ավտոճանապարհի TIV-39.3 հասցեում գտնվող բենզալեցակայանի պահեստարանում։ Գլանատակառակից տեղի է ունեցել դիզվառելիքի արտահոսք, որը դադարեցվել է լեցակայանի աշխատակիցների կողմից։ Հրդեհը մարվել է ժամը 17:14-ին։ Այրվել են կամազ մագնիշի ավտոմեքենայի խցիկը մասամբ, սանհանգույց, էլեկտրական մալուխներ, 200 լիտրանոց տարա լցված դիզելային վառելիքով, փայտետակտիրներ, անվադողեր, զսպանակավոր խողովակներ, ավտոմեքենայի լիցքավորման սարք, 6 կրակմարիչ, 2 գեներատոր։ Օգոստոսի 24-ին ժամը 10:13-ին Կոտայքի մարզի փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնը հանձանգ է ստացվել, որ հրդեհ է բռնկվել Արափարս գյուղում Բադալի արձանի մոտակա դաշտում։ Հրշեջփրկարարները պարզել են, որ այրվում է հնձած արդ և խոտածածկույտ, այրվել է մոտ 10 հեկտար հնձած արդ և խոտածածկույտ, մոտ 15 հեկտար։